Du, hvor du synes, at du er sådan, hvis du er sådan? Ej, det er lige så, hvor du synes, at du er sådan, hvor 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 du Վստահում ես ընդարձակը։ Ահա, վստահում եմ քեզ, բալոս։ Դե քեզ ետն է դիր։ Ետ։ Հա, ետն է դիր։ Ահա, կոմոդ։ Հա, իմ օդ արշակը։ Ահա, ես ուզում եմ քեզ վստահել։ Եթե վստահում ես, ուրեմն ետն է դիր քեզ։ Գալիս եմ։ Չէ, արշակը, չէ։ Չէ։ Միատ էր, սեզ նայի դեմ քորդեպին դեղ ուշադիր նայի հետ չնայես, արշակ վստահում ես ինձ? Հայո դեր վստահում եմ կեզ։ Կեզ ետն է դիր։ Ետն է դիր, արշակ ճան։ Ես վստահում եմ կեզ դիր, ստացվ ենց։ Ես քեզ վստահում եմ շատ լավ, տեսա, Արշակ ջան։ Մատը փոսենք։ Արշակ ջան, ես վարժությունը դու լավ արեցիր։ Բայց հիմա երկրորդ վարժությունը։ Հա, ես պատրաստ եմ։ Հիմա դեմքով կանգնի դեպից։ Հա, ես վստահում եմ քեզ։ Երբ քեզ։ Չէ, միրոպե։ Արշակ ջան, միրոպե։ Վստահում ես։ Հա։ Միրոպ է, արշակ, միրոպ է, մի շաբիր, կեզ ետ է դիր։ Ետ? Հա, ետ է դիր։ Չէ, կանի դեմքով դեպինց, իր մա կեզ ետ է դիր։ Դեր, բայց դու, այդեր չես։ Բայց դու մա սուտես, որ կեզ վստահում են, ետ է դիր կեզ։ Բայց դու ունդեր չես, դու չես կարող ես բնել, դեր։ Դու ունդեր չես, դեր, դու ինչ չես կարող բնել։